Որպեսզի ձեր տված հարցին չպատասխանեմ, ես կվերադառնամ ձեր հարցին, որ այն ինչ որ դուք մեջբերեցիք, դիվանագիտական լեզվով վերարտադրությունն է նրա, ինչը ես ասում եմ, ես ամբողջ խնդիրը, խնդիրը հետևյալն է, որ մենք մեր քաղաքական վերնախավը, մենք ժողովրդին կարդացել ենք այդ բանը, գիտահետազոտական բառապաշարով, տեսեք գրածա, որ ողջ բնակչության բան, պարտադիր, այն, միջազգային իրավունքների, նորմերին համապատասխան, և հասկանալով, որ պետք է լրացուցիչ բան պիտի լինի, բացատրություն պիտի լինի, որովհետև ժողովուրդը սենց աչքերով նայում, ասում է, ի՞նչ է գրած, ասում ենք ուրեմն դա գրած է, որ Լեռնային Ղարաբաղը չպետք է լինի Ադրբեջանի կազմում, մինչդեռ իրականությունը ուղի հակառակն է, այդտեղ գրած է, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի կազմում, այսինքն ինչ որ մեջբերեցիք, այդ մի հատ հոյակապ բան է, հոյակապ կոնտրաստ է, այն ինչ ես ասում եմ, ինչ որ դուք ասում եք, որովհետև ասիք ողջ, այո, ողջ բնակությունը և 25%-ը պետք է գա, ով ասել որ 25%-ը, ես այդ թեմային անդրադարձել եմ ստեղ, ես այդ թեմային անդրադարձել եմ ստեղ, և ասել եմ, ասեմ, և այդ թեման կա, ասմա լավ ենթադրենք, կինը հղի է եղել, Լեռնային Ղարաբաղից դուրս է եկել, և ծննդաբերելա, ասենք ենթադրենք մի շաբաթ հետո դուրս գալուց, այնտեղ ծնված երեխան, հիմա բնակիչ է, թե բնակիչ չի, իսկ նրանից ծնված երեխան բնակիչ է, թե բնակիչ չի, ես հարցի պատասխանով գիտի, և ով գիտի, ով ոնց առանց կոնֆլիկտի լուծվելու ես հարցը, եթե դուք ի սկզբանե ընդունել եք, որ Լեռնային Ղարաբաղում կա, կներեք պայմանականորեն ասեմ հայկին և ադրբեջանցիկին, եղելա և հայկին և ադրբեջանցիկին, ինչի է ձեր կանխավարկածը են, որ Լեռնային Ղարաբաղի, ես այդ բանն եմ ասում եմ, ես ասում եմ են, ինչ որ են հակադրություններ են, հակապաստարկները, որ մենք լսել ենք, ինչի է ձեր կանխավարկածը են, որ Լեռնային Ղարաբաղի հայ կնոջ ունեցած երեխան պետք է մասնակցի այդ պրոցեսին, իսկ ադրբեջանցի կնոջ երեխան պետք է չմասնակցի, երկուսն էլ նույն օրը հղի են եղել, հետո այդ իրադարձություններն են տեղի ունեցել, նա գնացել է ծննդաբերել արդեն Լեռնային Ղարաբաղից դուրս, կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում, ադրբեջանը ասում են, հայ իհարկե ընկերներ, ինձ հետ պետք է համաձայնեցրենք, շատ լավ, առաջիկա 100 տարում չի լինի այդ հանրաքվեն, թող հետ գան, իրար հետ ապրեն, կտենանք այդ հանրաքվեի կարիքը կա թե չկա, իսկ որ ասում եք միջազգային սկզբունքներին և կանոններին համապատասխան, այդ միջազգային սկզբունքներին և կանոնները ձևակերպված են ԵԱԿ-ի Լիսաբոնի գագաթաժողովում, որը ասում է այո ինքնորոշում Ադրբեջանի կազմում, և երբ որ ասում եք չպետք է ունենա սահմանափակում, այդ նաև վերաբերվում այդ սահմանափակումը սենց տենց կա ձեր ասած միջազգային իրավունքով, այդ արդեն սահմանափակումը չի կարող այլ տրամաբանություն լինել, որովհետև սահմանափակում թե ոչ սահմանափակում շրջանակի մեջ դա պետք է տեղի ունենա, և երբ որ ասում ենք չի պետք լինի սահմանափակում, և այդ չպետի լինի սահմանափակումը վերաբերվում է նաև նրան, որ իսկ կարող է Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ղարաբաղ տնտեսական շրջան, իսկ ով ոնց է այդ բանում հանրաքվեն որոշում կայացվելու, ոնց է կայացվելու որոշում, միջազգային պրակտիկայում եղել է, որ հանրաքվեն որոշում ոչ թե կայացվում է մասնակցածների բացարձակ թվով, այլ եթե երկու համայնք է, երկու համայնքի մեծամասնություն, օրինակ պետք է կողմ քվեարկի, որ որոշումը կայացվի, այդպիսի օրինակ տասնյակ են եղել, ես հիմա չեմ ուզում չարաշահեմ, և այդպես կարծեմ ես էլ եմ բանը մասել, քննի չանձնաժողովում ես ամեն ինչի մասին մանրամասն խոսել ենք, և ինձ գիտեք ամենաշատը մի կողմից և տխրեցնում է և ուրախացնում է, որ դուք այս ամբողջ բովանդակությունը, որը հրապարակային ասվել է, նորից նույն հարցերը տալիս եք, ոնց պատասխանը ինչել է, դուք չեք ասում է, այ դու ստեղ որ ասել ես, սխալ ես ասել, դուք անդադ նույն հարցը տալիս եք, դա նշանակում է իմ ասածին հակապաստարկ չունեք։ Արձագանք Փաշինյան, ասում եք այդ որտեղ է գրված, Կազանյան փաստաթուղթ, Լեռնային Ղարաբաղի բնակչություն ասելով, հասկացվում է 1988 թվականի
ազգային համամասնություններում լեգիմիմ ապրող բոլոր ազգերը այնպիսի էթնիկ համամասնությամբ, ինչպես եղել է մինչև հակամարտության սկիզբը։ Այսինքն, դա էլ ձեր հարցի պատասխանը, որը ոչ ես եմ գրել, ոչ դուք, գրել են Մինսկի խմբի համանախագաները։ Միասնական հարակվ է, այլ ոչ թե այնպես, ինչպես եղավ Կիպրոսում։ Ինքնորոշումը, այո, ենթադրում է բոլոր տարբերակը, դրա համար էլ ինքնորոշումը։ Եվ այն ինքնորոշման հղման, ինքնորոշման իրավունքի իրացումով Եկի մոլորակի վրա ստեղծվել է վերջի պետությունը։ Վերջի պետությունը ինքնորոշման իրավունքի հղում կատարելով է ստեղծվել առանց սահմանափակումների։ Հիմա ինչ ասեմ, շատ շուտով բանակցությունների գործընթացի մասին իմ աշխատությունը լույս կտեսնի։ Եթե նվիրեմ, կարող է գրիչի պատմությունը դառնա, կթողեմ ազգային ժողովի գրադարանում, Պոմփոշնյան պիտի խնդրեմ, դուք չէ, բայց ինչ որ մեկը նայի, թե չէտել են կինոյի նման գիտահետազոտական, միտահետազոտական գրածա, նույն համամասնություններով միասնական հանրաքվ է, սահմանափակում չի լինելու, հա, կարող է ժողովուրդն ասի, ես ուզում եմ Զիմբաբվեի մաս դառնամ, բայց ինքնորոշում նշանակում է, մարդկանց տալու են լայն ընտրություն և այդ մարդիկ որը ընտրելու են, դա է ունենալու վերջնական նշանակություն։ Այդքան բան ստեղ չկա սոփեստություն, ստեղ չկա էկլեկտիկ մեկնաբանություն։ Ավարտեք, ժամանակը վաղուց սպառվել է, պարոն Խաչատրյան։ Հասկացա, երկրորդ հարցից կխնդրեի ամփոփիչ ելույթի ժամանակ ամեն դեպքում անդրադառնալ։ Շնորհակալություն։ Զավեշտն է նա, որ այս նոր ձեր տված հարցին էլի մի 5-6 անգամ պատասխանել եմ։ Հեսա հիմա պատասխանեմ, Կազանի փաստաթղթում տենց գրած էր, Կազանի փաստաթղթի ժամանակ դուք իշխանություն էլեիք, ընդդիմություն էլեիք, ամեն ինչ, լուծեիք, եղբայր, ով էր ձեզ արգել են, Կազանի փաստաթղթը ես որ եղելա, ես կամ բանտում եմ եղել, կամ բանտից նոր դուս եկած եմ եղել, ով էր ձեզ խանգարում, լուծեիք, 11-ին լուծեիք, 12-ին, 13-ին, 14-ին, 15-ին, 16-ին ընենց անեիք, որ պատերազմիք շատ ուժեղ խուսափողներ եք, պատերազմ չլներ, բա լուծեիք, 2018 թվականին չգայիք ես ամբյոնին կանգնեիք, ասեիք պատերազմը, որ բանակցային գործընթացը կանգնածա, 11-ին չկարողացաք, 10-ին լուծեիք, 9-ին լուծեիք, 8-ին լուծեիք, 7-ին լուծեիք, 6-ին լուծեիք, 5-ին լուծեիք, 4-ին լուծեիք, 3-ին լուծեիք, 2-ին լուծեիք, 1-ին լուծեիք, 0-ին լուծեիք, 99 թվին լուծեիք, 98 թվին լուծեիք, 98 թվից իշխանություն եք, լուծեիք եղբայր, լուծեիք, այդ որ ասում էիք, այդ որ հիմա սենց ոսկեղենիք վերել եք, այս սենց էր, այդը բուդետ տակ, սենց էր ելնելու, սենց էր, ելներ, թողներ, Փաստաթղթի բովանդակությունը չեմ աղճատում ես։ Լսեք, դուք հիմա երկու մեջբերում եք անում փաստաթղթերից, որոնք նախ, սկսենք դրանից, այդ փաստաթղթը մերժվել է, այդ փաստաթղթը չի ընդունվել։ Ես մեջբերում եմ անում ԵԱԿ 1996 թվականի գագաթաժողովի փաստաթղթից, որը ընդունվել է, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանավեճերից, եթե բանակցային փաստաթուղթ եք ուզում, ես մեջբերում եմ անում ձեր գովական պրաղեան սկզբունքներից, ինչ եք նույն բանը անդատ ասում, սենց էր ընելու, սենց պետք է թողնել, շնորհակալություն, պարոն Խաչատրյան, դու արդեն